Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 10-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների համար եւ տարբեր ոլորտների համար նույնպես։ Հարգելի խոյեր, մի փոքր կարող է ստրեսի ենթարկվեք, քանի որ դա պայմանավորված կլինի 4 կողմից ճնշման պատճառով։ Բոլորը ձեզանից բավականին մեծ ակնկալիքներ ունեն։ Եվ դժվար թե հիմա դուք կկարողանաք իրենց արդարացնել իրենց սպասելիքները։ Հարկավոր չէ ստրեսի ենթարկվել, ավելի շատ հանգստացեք եւ ամեն հարց ինքն իրան կլուծվի։ Եթե կենտրոնանաք միայն մեկ գործունեության վրա, ապա ինքստինքյան դուրս կգաք այդ ճնշումից։ Այսօր կարող եք գրել նարնջագույն երանգը, թեկուզ որևիցե դետալ պահեք ձեզ մոտ նարնջագույն երանգ, եւ կարևոր ձեզ համար գործերը կարող եք անել 12:30-ից մինչեւ 14:00։ Ովքեր որ չունեն սիրելիներ, ովքեր որ հարաբերությունների մեջ չեն գտնվում, այսօրը կարող է ձեզ համար մի փոքր ձանձրալի լինել։ Ձեզ համար որևիցե մի գործ գտեք, թե ստեղծագործական որևիցե մի բան, եւ նրա մեջ խորացեք։ Համենայն դեպս, ինչ էլ որ փորձեք անել նոր գործ, եթե ցանկանում եք, ապա ավելի մանրակրկիտ ամեն ինչ ուսումնասիրեք, հետո նոր արեք։ Մասնագիտական առումով ամեն ինչ նորմալ կլինի, հաջողակոր է։ Բավականին շատ իդեաներ կունենաք ձեր աշխատանքը ճիշտ կատարելու համար եւ նաեւ կարող եմ ասել կզարմացնեք ձեր տնօրինությանը։ Ոմանք կարող են պարգևատրվել, ոմանք էլ կարող են պարգևատրումը լինել առաջխաղացման տեսքով։ Շատ լավ օր է, որպեսզի ցույց տաք ձեր հմտություններ այն, ինչ դուք կարող եք անել ընդհանրապես։ Դա նաեւ նոր պարտավորությունների առաջ ձեզ կկանգնեցնի։ Ֆինանսական առումով այսօր փորձեք չմտնել որևիցե գործընկերների հետ կապված, այսինքն գործընկեր ձեզ համար մի փնտրեք այսօր։ Ամեն ինչ ավելի լավ է, որ միայնական եք։ Եվ եթե ինչ-որ մի երկար ժամանակ է արդեն որևիցե ծրագիր եք կազմել, նախագիծ եք կազմել, ապա լավ կլինի, որ դա հետաձգեք մի փոքր ավելի ուշ։ Այսօր հարկավոր չէ այդ նախագիծը առաջ տանել կամ աշխատացնել։ Առայժմ խուսափեք դրանից։ Հնարավոր է, որ եթե դուք ինչ-որ մեկին գտել եք ձեզ որպես գործընկեր, այդ մարդը այդքան էլ չի համապատասխանում։ Իր մասնագիտական այդքան էլ չի համապատասխանում նրան, որ ինքը ձեզ հետ գործընկերության մեջ մտնի, իրար հետ սկսեք աշխատել։ Դա կարող է հետագայում արդեն հանգեցնել տարաձայնությունների։ Ավելի լավ է կենտրոնացեք ձեր էներգիայի վրա, ձեր ձեռքի տակ եղած ռեսուրսներն օգտագործելու վրա, որպեսզի ձեր շահույթներն ավելացնեք։ Առողջության հետ կապված կարող է մի փոքր լարված լինեք, քանի որ առօրյայում մի փոքր լարվածություններ կան եւ կարող եք լինել շատ դյուրագրգիռ։ Փորձեք ավելի սառը նայել ամեն ինչին։ Նաեւ խուսափեք տանը ավելի շատ խնդիրներ ստեղծելուց, քան արդեն իսկ դրանք կան։ Ցանկացած լարվածություն տան հետ կապված նաեւ քաշքշուկ ամեն ինչ անցողակի են, պետք է դա հասկանաք եւ ավելի շատ դրանք չբորբոքեք։ Հարգելի ցուլեր, այսօր մի փոքր ավելի մտածելու ժամանակ է ձեզ համար։ Այսինքն, կարող եք մտածել, թե այն ինչ որ դուք ձեզ համար որոշել եք, դա ճիշտ է արդյոք։ Ճիշտ եք գնում արդյոք դրա հետևից, թե ոչ։ Լավ կլինի, որ շարժվեք դեպի դա։ Այն հետաքրքրությունները, որոնք որ դուք ունեք, գնացեք դեպի դա։ Դա ձեզ եւ կերջանկացնի, եւ հետագայում արդեն ձեզ հաջողություն կբերեն։ Նաև եթե դուք հիմա ունեք ուղակի մտքեր, հետագայում արդեն դրանք կսկսեք իրականացնել։ Ովքեր որ սիրում են որևէ բարեգործություններ անել, ինչ-որ մի բան նվիրաբերել, ապա այսօր կատարեք դա եւ դուք ձեզ շատ հանգիստ կզգաք դրանից հետո։ Այսօր կարող եք գրել դեղին երանգը, դրական էներգիա եւ իհարկե հաջողություն գրավելու համար։ Եվ օրվա ամենահաջողակ ժամը դա 12:30-ից մինչև 14:00-ն է։ Սիրային առումով այսօր ուշադրության կենտրոնում կլինեք։ Եվ իհարկե շատ ուշադիր եղեք, քանի որ ովքեր որ աշխատում են, հնարավոր է ինչ-որ մեկը փորձել սիրախաղ անել ձեզ հետ, ձերիս գրասենյակում, բայց դա ձեզ սկզբում զվարճալի կարող է թվալ, բայց 1-2 օր հետո դա կարող է արդեն ձեզ նյարդայնացնել եւ կզղջակ, որ թույլ եք տվել նման սիրախաղ։ Կարիերայի հետ կապված ձեր հմտությունները օգտագործեք այսօր, դա կբարձրացնի ձեր հեղինակությունը ձեր իսկ աշխատավայրում։ Օգտագործեք ձեր հմտությունները եւ մասնագիտական գիտելիքներ ձեռք բերելու համար եւ ֆինանսական օգուտներ նույնպես։ Եթե ձեզ այդպես ցույց տակ, ապա հետագայում կարող են նաեւ որևէ պաշտոն զբաղեցնեք։
Ովքեր որ զբաղվում են նորաձևությամբ, դիզայնով, ապա հնարավոր պետք է որպես ինչ որ մի նոր բան մտցնեք ձեր աշխատանքի մեջ, ձեր ստեղծագործության մեջ, որպեսի ավելի ընդլայնեք դա։ Ֆինանսական առումով այսօր կգծեք, կնախագծեք, այսպես, ձեր ֆինանսական վիճակը ապագայի համար։ Կարող եք գծել, գրել, թե ինչ գումարներ են ձեզ հարկավոր, ինչքան բյուջե է ձեզ հարկավոր, որպեսզի սկսեք ձեր նպատակները իրականացնել և անել այն ինչ, որ դուք ձգտում եք, և վերջում հասկանաք, թե ինչքան գումար կպահանջվի ձեզ այն անելու համար։ Այդպիսով դուք կհասնեք ֆինանսական ձեր ցանկացած նպատակներին, իհարկե, բայց միայն, երբ որ դուք պլանավորեք և բյուջեն հասկանաք, թե ինչքան է պետք, որպեսզի շարժվեք առաջ։ Դա անելու համար այսօր ամենալավագույն օրն է։ Եթե դուք ինքներդ վստահ չեք ձեր վրա, որ դուք կկարողանաք այդ հարցը լուծել, հաշվարկել եւ այլն, ապա փնտրեք որևիցե մասնակետ։ Առողջության հետ կապված ընդհանրապես այսօր կարող է մի փոքր լարված լինեք, ինչ որ կարող է նաև անհանգիստ լինեք, ինչ որ մի բանի համար։ Դա կարող է լինել եւ աշխատանքային, եւ ընտանեկան ճնշումների պատճառով, կարող է նաեւ երկուսը միասին, հա, եւ նաեւ այնտեղ կա մի փոքր խառը իրավիճակ եւ ընտանեկան կյանքում։ Եվ եթե ձեզ ինչ որ աջակցություն է հարկավոր, ապա դիմեք ձեր զուգընկերոջը, նա ձեզ կաջակցի ցանկացած հարցում։ Հարգելի եկվորյակներ, դուք այսօր չափազանց հմայիչ կլինեք։ Ցանկացած, եթե օրվա ընթացքում ինչ որ բարդ իրավիճակներ կլինեն, ապա միայն հետևեք ձեր ինտուիցիային։ Եվ եթե այսօր ինչ-որ մի հետաքրքիր մտքեր կունենաք, ինչ-որ կրեատիվ մտքեր, ապա անպայման կատարեք դա։ Կարող եք ձեզ վրա գրել կրեմագույն որևիցե երանգ կամ ինչ-որ մի դետալ պահեք այդ երանգի ձեզ մոտ, ձեր պայուսակում։ Եվ իհարկե ձեր հաջողակ ժամանակը դա 15:30-ից մինչև 16:30 րոպեն է։ Անձնականի հետ կապված, այստեղ եթե դուք ձեր ամուսնու կամ կնոջ հետ որևիցե մի բան եք ցանկանում քննարկել, ապա կարող եք զգալ, որ ոնց որ քննարկում եք, բայց արդյունք չկա, ամեն ինչ նույնն է, եւ այնպես չի ընթանում, ինչպես որ դուք էիք ուզում։ Նաեւ կարող է մի փոքր խոչընդոտներ լինեն այնտեղ, որտեղ որ դուք ուզում եք արդյունքներ ստանաք ձեր սիրային հարաբերություններում։ Ցանկացած, եթե դուք նոր եք հանդիպում, նոր եք ուզում հանդիպեք, նոր եք սիրահարվել, ամուսնացած եք թե ոչ, կարող են խոչընդոտներ լինել այնտեղ, որտեղ որ դուք ինչ-որ մի արդյունքներ եք սպասում։ Եթե չեք կարողանում, կարող եք դիմել որևիցե տարեց մարդու, նա ավելի ճիշտ խորհուրդներ կտա ձեզ այդ հարցում։ Կարիերայում կարող են մի փոքր խնդիրներ առաջանան, որոնք կարող են ձեզ մի փոքր անհանգստացնել և լարված պահել այդ օրը։ Կարող եք շեղել ձեզ որևիցե հետաքրքիր գործերով, որպեսզի այդ ամեն ինչը անցնի ձեզ մոտ, հանգստացրեք ձեր նյարդերը։ Եթե զգում եք, որ այնքան եք լարվել, որ անգամ պատրաստ եք ձեր իրերը հավաքել և դուրս գալ այդ աշխատանքից, ապա մի փոքր հանգստացրեք ձեր նյարդերը, դուրս եկեք ինչ-որ մեկի հետ, ձեր ընկերոջ հետ, ընկերու հետ, զբոսնեք, շփվեք և այդ ամեն ինչը կանցնի շատ արագ։ Պարզապես պետք է մի փոքր սպասեք այն ինչին, որ դուք ուզում եք հասնեք։ Կարող է մի փոքր երկար պետք է սպասեք, համենայն դեպս ինչքան էլ որ սպասեք, հետո արդեն դա կտա իր արդյունքները։ Ֆինանսների հետ կապված լավ կլինի, որ ֆինանսները ձեր գումարները ավելի պլանավորված ծախսեք։ Ճիշտ է, դուք խնդիր չունեք ֆինանսների հետ կապված, համենայն դեպս ինչքան էլ որ իրեն պլանավորեք, այդպես չափեք կանոնավոր, որը ինչպես պետք է ծախսեք, ապա ավելի հեշտ կլինի ձեզ համար կառավարել ձեր գումարները։ Եթե դուք կանոնավոր եսպես սա սրա համար է հարկավոր, նա նրա համար, ապա ընթացքում կհասկանաք, որ դուք ունենում եք ավելի շատ գումար ետ գցած։ Եվ եթե այսօր լրացուցիչ, ջանքեր և գործադրեք ցանկացած աշխատանք անելու համար, որքան է, որ ինքը կիրակի է, ապա դուք հաջողության կհասնեք։ Առողջության հետ կապված այսօր մի փոքր զգուշ եղեք և աշխատավայրում, և հասարակության մեջ, որպեսի հանկարծ չպորտկաք, ձեր նյարդերը պահեք։ Եթե այդպես բռնկվեք, հավանաբար կարող է ինչ-որ մեկի հետ լուրջ վեճի մեջ մտնեք, որն էլ կարող է վնասված ստանաք։ Եթե հավասարակշռված պահպանեք ձեր էմոցիաները, ապա խնդիրները կկանխվեն։ Հարգելի խեցգետիններ, այսօր դրական ազդեցություն կունենա օրը ձեր ցանկացած յուրաքանչյուր ոլորտների վրա։ Ամեն ինչ դրականորեն կգնա առաջ։ Շատ լավ վիճակում կլինեք, դրական էմոցիաներով լի, նաև կարող եք հանդիպել անսպասելի անակնկալներին։ Այն ամենը, ինչ որ դուք այսօր փորձեք անել, ապա այն կավարտվի հաջողությամբ։
Շատ անսովոր, արտասովոր օր է ձեզ համար լինելու, այսօր նաև կարող եք որովիցե նոր բան սկսեք։ Եթե ցանկանում եք սկսել, ապա այսօր ձեզ համար շատ լավ օր է։ Փորձեք նման շանսը ձեր ձեռքից բաց չթողնել։ Այդ հնարավորությունները մի թույլ տվեք, որ անցնեն ձեր կողքով ընդամենը։ Եվ կարող եք այդ գործողություններն անել ժամը 17:30-ից մինչև 18:00-ն։ Ինքը կարճ ժամանակահատված է, բայց կարծում եմ ինչ-որ մի բան անելու համար կարող եք հասցնել։ Եվ կարող եք կրել կապույտ երանգը։ Եվ ձեր վրան որպես հագուստ և իհարկե ինչ-որ մի դետալ կարող եք պահել։ Սիրային հարցերում կարող է ձեր զուգընկերը այդքան էլ ժամանակ չունենա և չկարողանաք հանդիպել։ Մի փոքր կարող եք նեղվել դրանից։ Մի նեղացեք իրենցից, հնարավոր է, որ ուղղակի շատ զբաղված գրաֆիկ ունեն։ Հարկավոր չէ, դրա համար պետք չի դա ձեզ համար ոնց որ խոչընդոտներ ստեղծել և հետո խնդիրներ առաջանա ձեր հարաբերություններում։ Դուք ինքն էլ ձեզ համար ինչ-որ մի զբաղմունք գտեք և որն անցկացրեք ավելի արդյունավետ։ Կարիերայի հետ կապված այսօր ավելի շատ կերազեք։ Ինչ-որ բաներ կպատկերացնեք ձեզ համար, ինչ-որ կարող երազում եք ինչ-որ մի զարմանալի բաների մասին, կցանկանաք ավելի ինչ-որ մի բան անել ձեր կյանքում, ինչ կցանկանայիք, հա, նման բաներ կարող եք պատկերացնել, պատկերացնել ձեր ընկերների, ինչպիսին են ձեր ընկերները, և ինչպիսին ընկերներ կուզեիք դուք ընդհանրապես, կցանկանայիք, որ ձեր կողքում լինեին։ Բայց հետո արդեն անպայման, ինչպես որ ասում են, իջեք երկնքից ներքև, որպիսի գործերը չմնան։ Պետք է հասկանաք, որ միայն կոնկրետ գործողությունները կարող են թույլ տալ ձեզ հասնել ձեր նպատակներին։ Ֆինանսական առումով բավականին ուշադիր եղեք, ցանկացած շփման, ցանկացած թյուր ըմբռնում հնարավոր է, որ հանգեցնի կորուստների։ Կարող են այսօր ձեզ որոշ մարդիկ խորհուրդներ տալ։ Դա ձեզ կթվա, որ ձեզ հարմար չէ։ Պարզապես դուք պետք է զրուցեք և հասկանաք, ինչու հարմար չէ։ Այսօր պետք է նախ ինքներդ հասկանաք ձեր նպատակները, իսկ հետո նոր արդեն հստակ արտահայտվեք այն մարդկանց կարծիքներին, որը որ ձեզ խորհուրդներ են տալիս, որովհետև դուք առանց խոսելու, առանց հասկանալու կարող են ասեք չէ, ինչ-որ բաներ կարող է թյուր ըմբռնում լինի այսօր։ Դրա համար, ոնց որ ասում են, շանս կարող է ձեզ տրվել ֆինանսական, և դուք ճիշտ չհասկանալու հիման վրա ինչ-որ բաներ կորցնեք։ Առողջության հետ կապված այսօր կարող եք լինել մի փոքր սառնասիրտ, նաև այդ սառնասրտությունը կարող եք ցույց տալ այնպիսի մարդուն, որ պաշտոնավոր է, նաև կարող է իր վրա, իր հետ այդ թեմաների մեջ մտնեք, որը որ այդքան էլ լավ կարող է չավարտվել։ Ավելի լավ է, որ հանգիստ լինեք և կենտրոնանաք միայն ձեր աշխատանքի վրա։ Ավելի լավ է մի կողմ քաշվեք և աշխատեք, մինչև որ այդ տրամադրությունը ձեր մեջից դուրս գա, այսինքն այդ այնքան սառնասիրտ, որ կարող է բոլորին կոպտեք։ Դրա համար ավելի լավ է մի քիչ ոնց որ անկյունում մնաք մի որոշ ժամանակ, մինչև անցնի այդ պահը ձեզ մոտ։ Եվ նույնն էլ կարող եմ ասել այդ պահվածքը, հա, ճիշտ պահեք ձեր ամուսնու կամ կնոջ հետ կապված, կամ առավել ևս, եթե իրանց հետ եք լինելու։ Հարգելի առուտներ, կարող եմ մի փոքր շփոթված զգաք, որովհետև լուսնի դիրքը փոխվում է և դա է պատճառը։ Բայց շատ բաներ կարող են հենց դրական լինել և ձեր օգտին, եթե հատկապես հենց դուք մասնագետ եք։ Հարկավոր չի անհանգստանալ առավել ևս, եթե ինչ-որ մի բան կզգաք, որ շփոթվել եք։ Օրվա ընթացքում փորձեք ավելի քիչ գնալ դեպի անցյալ, կենտրոնանաք անցյալի վրա, ավելի լավ է մտածեք ձեր ապագայի մասին, պլաններ կազմեք, ինչ պետք է անեք օրինակ վաղվա օրը և այլն։ Կարող եք գրել բորդո երանգը այսօր կամ որևիցե մի բան ձեզ վրա պահել այդ երանգի, և 11:30-ից մինչև 13:00 ձեզ համար լավագույն օնեք, ժամն է, կարող եք ինչ-որ մի կարևոր հանդիպումներ նշանակել թեկուզ այդ ժամին։ Սիրային հարաբերություններում կարող եք ձեր հարաբերությունները որոշակի խոչընդոտների հանդիպել։ Եվ մի փոքր փորձեք չճնշել, թեկուզ եթե ինչ-որ մի խնդիրներ կլինեն, մի ճնշվեք և դուք և ձեր զուգընկերոջը մի ճնշեք, ամեն ինչ կանցնի, ուղղակի հետո, ավել ոնց որ թողեք թող հետո, երբ որ ամեն ինչը կսառի, ինչպես որ ասում են, գլուխն էլ կսառի, և հետո արդեն կորոշեք այդ հարցերը։ Այդ խոչընդոտները ընդհանրապես ժամանակավոր են լինելու, և եթե փորձեք հիմա այդ խնդիրներին լուծում տալ, միևնույն է, արդյունքներ չեք ստանա։
Դե ուշադրություն դարձրեք, որպեսզի չկորցնեք ձեր զուգընկերությունը։ Կարիերայի հետ կապված, եթե ունեք ցածր էներգիա, քիչ է ձեր էներգիան, ապա կարող է դա առաջացնել մասնագիտական անհաջողությունների։ Կարող է որոշ շփոթություններ լինել, երբ որ կզբաղվեք ձեր մասնագիտական գործունեությամբ, շատ դանդաղ եք անում, այդ ամենը խոչընդոտներ կարող են առաջացնել։ Ֆինանսական առումով, եթե զգում եք, որ ոնց որ թե կորցրել եք ձեր ֆինանսական ուղին, թե ծախսերի մեջ եք խճճվել, չեք կարողանում ճիշտ ծախսերը կազմակերպել, որպեսզի բավականացնի կամ եւ այլն, ապա կարող եք ինչ որ սահմանել որոշ բյուջե սրա համար, նրա համար, որպեսզի ավելի հեշտ լինի եւ գնաք ճիշտ ուղու վրա։ Եթե իհարկե կորցրել եք, դուք կզգաք կորցրել եք, դա թե ոչ, միգուցե ամսվա վերջ արդեն գումար չի լինում ձեզ մոտ։ Եթե չեք կարողանում դուք ինքնուրույն, կարող եք որովհետեւ մասնագետի նաև դիմել այդ հարցերում, որպեսզի ձեզ ուղի, ինչպես պետք է ճիշտ կառավարել ձեր բյուջեն։ Առողջության հետ կապված փորձեք խուսափել այնպիսի հարցերի շուրջ քննարկումներից կամ ընկնել այ դրանց մեջ, որոնք որ ձեզ բարկացնում են, անհանգստացնում եւ նաեւ դեպրեսիա են առաջացնում, քանի որ դրանք ժամանակի ընթացքում արդեն մարդու մոտ վերափոխվում են եւ դառնում են ֆիզիկական հիվանդություններ։ Եղեք լավատես եւ զբաղվեք այնպիսի գործողություններով, որոնք նվազեցնում են ձեր ստրեսը եւ անհանգստությունը, եւ դուք կկարողանաք վայելել ձեր առողջ ու երջանիկ կյանքը։ Հարգելի կույսեր, այսօր կարող եք ցանկացած բարդ իրավիճակներում դուրս գալ հաղթողի դերում, որպես հաղթող։ Ինչ իրավիճակում է, որ դուք այսօր կհայտնվեք։ Կունենաք ինքնավստահություն եւ հենց դրանով էլ պայմանավորված կլինի, թե ինչպես կարող եք դիմակայել ցանկացած իրավիճակ, ցանկացած խոչընդոտների։ Կրեք այսօր սպիտակ երանգը, դա ձեզ հաջողություն կբերի այսօր, նաև ինչ որ մի դետալ կարող եք պահել պարզապես ձեզ մոտ սպիտակ երանգի։ Եվ իհարկե բարենպաստ ժամերն են ձեզ համար, ժամը 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը։ Սիրային առումով, ովքեր որ միայնակ են, հնարավոր է որ զգաք, որ այսօր ինչ որ անում եք, միևնույն է, չեք կարող գտնել ձեր երկրորդ կեսին, որ չի ստացվում։ Դա համար կարող եք մի փոքր հիասթափվել, մի փոքր հանգստացեք, դրա համար այդ բաները ինչ որ ժամանակ են պահանջում, հենց այնպես չեք կարող սեր գտնել, դա պետք է գա, ուղղակի գա։ Կենտրոնացեք հենց ինքներդ ձեզ վրա եւ կտեսնեք, որ ինչքան հեշտ մարդկանց կգրավեք դեպի ձեզ։ Եթե դուք ինքներդ սիրում եք ձեզ, ապա ուրիշները նույնպես կսիրեն ձեզ։ Կարիերայի հարցերում այսօր խուսափեք նոր նախագծերի վրա աշխատելուց։ Դուք մեծ երազանքներ ունեք, բայց չգիտեք, թե ինչպես դրանք իրականություն դարձնել, եւ կարող է մի փոքր հուսալեքվեք, որովհետեւ չգիտեք ինչպես առաջ գնալ։ Եղեք ավելի շատ հաստատակամ եւ իհարկե աշխատեք ձեր տրամադրության վրա, որպեսզի չտատանվի, միշտ բարձր պահեք։ Եթե ցանկանում եք, կարող եք գնալ որևիցե ճամփորդության, թեկուզ կարճ որևիցե ինչ-որ միտեղ հանգստանալու համար։ Ֆինանսական առումով հապճեպ որոշումներ բացարձակ մի կայացրեք, որովհետև դա կարող է խանգարել ձեզ, ձեր ֆինանսական աճին։ Մի գուցե արագ որոշումներ կայացնեք այն դեպքում, երբ որ զգում եք, որ այդ որոշումը ոչ թե երկարաժամկետ ինչ-որ բանին է վերաբերվում, այլ կարճ հապճեպ, հենց այստեղ, դա ուրիշ է։ Բայց շատ արագ որոշումներ մի կայացրեք, եթե դուք գիտեք, որ դրա արդյունքները, չգիտեմ, երբ կարող եք իմանալ կամ կտեսնեք արդյոք թե ոչ։ Ամենայն դեպս, եթե հիմա այսօր վաղն է այդ ձեր որոշումները կայացնելու, պետք է արդյունքները տեսնեք, դա ուրիշ է։ Բայց եթե չէ, չգիտեք, երբ եք տեսնելու, մի որոշեք, այսօր հանգիստ պահեք, հա, այդ որոշումներ մի կայացրեք։ Հակառակ դեպքում կարող է որոշակի կորուստներ ունենաք և եղեք վճռական և իմաստուն ձեր ընտրություններում։ Առողջության հետ կապված փորձեք չանհանգստանալ և աշխատավայրում և նաև տանը, կենցաղում, փորձեք խուսափել բոլոր ստրեսներից։ Փորձեք դրական մտածել և թույլ տվեք ձեզ վայելել կյանքի գեղեցկությունը։ Զբաղվեք որևէ ստեղծագործական աշխատանքով և հանգստացրեք ձեր միտքը։ Հարգելի կշերքներ, լուսնի դիրքը ձեզ ավելի դրական կսարքի, ավելի դրական կսկսեք մտածել։ Օրը օգտագործեք ձեր մտերիմների և հարազատների հարաբերություններն ամրապնդելու համար։ Ովքեր սիրում են մեդիտացիա, յոգա, կարող եք զբաղվել և մի փոքր հանգստացնել ձեր էներգիան, ձեր դրական լիցքերը, բարելավելու ձեր կյանքի որակը։ Այսօր շագանակագույն երանգը փորձեք չհակնել, մնացած երանգները կարող եք հակնել բացի շագանակագույնից, դա կարող է բացասական էներգիա ձեզ բերել։
Եվ իհարկե շատ կարևոր գործերը կարող եք անել 16-15 րոպեից մինչև 19:00-ին։ Անձնական հարցերում ինչ որ կարող են կասկածներ լինել կամ կասկածներ զգացմունքների վրա։ Ոնց որ մտածում եք այս տվյալ մարդը ում հետ որ ես հիմա շփվում եմ հետագայում ժամանակի ընթացքում ինձ ինչ որ մի բան կտա, թե ոչ։ Կա այդ կայծը, կա այդ զգացմունքները, ինչ որ դուք եք զգում իր հանդեպ, ինքը նույնը ձեր հետ կանի եւ կկաճեն ձեր հարաբերությունները, թե ոչ։ Կարիերայի հետ կապված կարող է մի փոքր անհանգիստ լինեք եւ լարված, ինչ որ մի բան կարող են խնդիրներ առաջանալ եւ դա ձեզ տիպի անհանգստանալ։ Եվ նաեւ կարող է ձեր տրամադրությունը փոփոխվել, բայց անհայտ պատճառով։ Հանգստացրեք ձեր նյարդերը, դուրս եկեք ձեր ընկերների հետ, շփվեք, մանեկեք, որպեսզի մի փոքր ծրվեք։ Եթե այդ աշխատանքը իհարկե ձեզ նյարդայնացնում է, փորձեք մի փոքր հանգստություն պատճառ, ոնց որ հանգստանաք, հա, լարվածություն դատեվացնեք եւ կզգաք, որ ի վերջո ճիշտ տեղում եք աշխատում եւ նա տալիս է այդ արդյունքները։ Եթե ոչ, արդեն նոր կարող եք դուրս գալ։ Ֆինանսական առումով եղեք շատ զգույշ, պլանավորեք ձեր ֆինանսական ոլորտը։ Նաեւ եթե նոր առաջադրանք չձեռնարկեք, նոր ինչ որ բաներ չմցնեք եւ միշտ անեք նույնը, ինչ որ դուք անում եք ձեր բիզնեսում, ձեր գործունեության մեջ, այդպես առաջ չեք գնա։ Իսկ եթե դուք նոր նախագծեր մցնեք, նոր ինչ որ բաներ անեք, ապա ձեզ կարող են ճանաչել եւ նաեւ հեղինակություն ձեռք կբերեք եւ դուք եւ ձեր բիզնեսը։ Դա ձեզ շատ մեծ ֆինանսական օգուտներ կարող է բերել եւ կբարձրանաք որպես բիզնեսմեն եւ ձեր բիզնեսը կաճի եւ նաեւ նոր հնարավորություններ կունենաք։ Թույլ մի տվեք, որ այսօր աննշան ստրեսը ձեզ անհանգստացնի։ Պետք է հասկանաք, որ ընդհանրապես այդ մի փոքր ստրեսը նաեւ լավ է մեզ համար, որովհետեւ նա մեզ դրթում է, որ գործենք։ Նա ոնց որ հաջողության շարժիչ ուժ լինի։ Նե միայն պետք է խուսափեք չափազանց շատ մեծ ստրեսներից իհարկե։ Ամեն ինչ ընդունեք ավելի հանգիստ։ Շատ հանգիստ։ Ցանկացած ինչ որ եթե խոչընդոտներ կհանդիպեն ձեր ճանապարհում, այն ինչ որ ձեր, հա, ոնց որ շատ կլինի ձեր ստրեսը, մեծ կլինի, ապա դու ամեն ինչին հանգիստ նայեք, ամեն ինչը հանգիստ ընդունեք։ Հարգելի կարիչներ, ձեր հարաբերությունները ձեր սիրելիների հետ կարող են մի փոքր լարվել այսօրվա լուսնի դիրքի պատճառով։ Կարող է մի փոքր զայրացած եւ վրդոված զգաք, բայց պետք է հիշեք, որ ամեն ինչը հանգիստ պայմաններում ավելի հեշտ կարող եք լուծել։ Եթե չլինեք շատ իմպուլսիվ եւ լինեք ավելի սառը, ապա այդ իրավիճակը շատ արագ կարող եք հարթել։ Ցանկացած թյուրիմացությունների պատճառով, հա, ինչ որ եթե թյուրիմացությունները առաջանան, ապա ավելի լավ կլինի խոսել, շփվել եւ հասկանալ միմյանց։ Ձեր առողջության համար այսօր հայքեք որևիցե վարդագույն երանգ կամ կրեք ձեր վրա ինչ որ մի վարդագույն, թեկուս մատանի կլինի, որևիցե մի քար եւ այլն։ Եվ ամենահաջող ժամանակը ձեզ համար դա 17:00-ից մինչեւ 18:00-ն է։ Ձեր սիրային հարաբերություններում նույնպես կարող են սխալ լինել։ Բարերը իրար չհասկանաք, այն ինչ որ ասում եք մեկը մյուսին, կարող եք չհասկանալ։ Եվ կարող է ասեք այնպիսի մի բան, որով անգամ չեք է մտածում։ Կամ ընդհանրապես ասեք այն, ինչ որ մտածում եք, հա, այն, ինչ որ դուք կուզեիք, որ ասեիք, եւ պահել եք ձեր մեջ, ապա ասեք, ոչ ոք չի հասկանա, թե դուք ինչ եք ընդհանրապես ուզում։ Միգուցե այ ուրիշ բան եք ասում, բայց ուրիշ բան մտածում եք։ Դրա համար դիմացինը ձեզ չի հասկանում։ Եվ մի փոքր ակտիվ եղեք ձեր զուգընկերոջ հետ։ Եթե վերջերս ձեզ ինչ որ աշխատանքի առաջարկին արե, ապա այսօր ոնց որ անընդհատ կմտածեք դա։ Կարող է ինչ որ ինձ նոր պաշտոն են տվել, հա, այդ մտքերը անընդհատ ձեզ կտանջեն։ Կցանկանաք ամեն կերպ իմանալ, բացի այն, դա որ չեք նայի, որ ինքը կիրակի օր է, եւ կցանկանաք իմանալ ամեն ձևով փորձել պարզել։ Բայց եթե փորձեք ձեզ այդպես պահել, դա կարող է ազդել ձեր մասնագիտական առաջխաղացման վրա։ Ֆինանսական առումով դուք առհասարակ կարողանում եք ճիշտ պլանավորել, այսինքն ճիշտ պլանավորելու եւ ճիշտ որոշումներ կայացնելու արդյունքում է, որ դուք կարողանում եք ամեն ինչից դուրս գալ ավելի դրականորեն։ Այսօր ոչ բոլոր իրավիճակները կարող են ձեզ գումարային ֆինանսական շահույթներ բերել եւ կարող են որոշ դժվար պահեր առաջանալ։ Միայն դուք պետք է չշեղվեք ձեր ուղուց, հա, գնաք այնտեղ, որ դուք գնում եք, եւ կայացնեք ճիշտ որոշումներ։
Երեք այսօր մի հա մի երեք կարող եմ ասել, մի երեք այսօր էգոիստ եւ նաեւ հպարտ։ Դա կարող է ձեր առողջության վրա ազդել։ Հոգեկան առողջության։ Ձեզանից հանեք այսօր ցանկացած բացասական էներգիա, բացասական էմոցիա եւ սովորեք կիսել ձեր ուրախություններն ու վիշտը ուրիշների հետ։ Այդպես ավելի շատ կթեթևանաք։ Հարգելի աղեղնավորներ, լուսնի դիրքը այսօր ձեզ կարող է դրդել, որպեսի բարեգործություններ անեք մարդկանց։ Ավելի շատ այսօր հոգեկան հանգստություն կստանաք, ձեր մտերիմների սերը, ձեզ ավելի կյանքի, հա, եռանդով կլցնի ձեր կյանքը եւ իհարկե դրական լիցքերով։ Եթե ձեր սիրելիների հետ խնդիրներ կային շփվելու կամ ինչ-որ շփումները այդքան էլ լավ չէին, ապա այսօր կարող եք փորձել այդ ամեն ինչը հարթել։ Փորձեք կարեկցել, կարեկցել ուրիշներին։ Դա կփոխի ձեր բնավորությունը եւ իհարկե ապագայում արդեն լավ բաներ կգան ձեր կյանք։ Այսօր կարող եք գրել մանուշակագույն երանգը, նաեւ ինչ որ մի դետալ ձեզ մոտ կարող եք պահել այդ երանգի եւ իհարկե լավագույն արդյունքներ ստանալու համար, ինչ եթե ինչ որ մի բան եք ուզում անել, ապա կարող եք անել ժամը 16:00-ից մինչեւ 18:00։ Ոմանք իրենց սիրելիին են սպասում, սիրային թեմայով արդեն անդրադառնում։ Եվ մտածում եք կգա արդյոք թե ոչ, եւ մտածում եք որ չի գա։ Եվ դուք կարող եմ ասել անգամ պատրաստ եք հրաժարվել այդ սիրուց, որովհետեւ երևի թե երկար եք սպասել։ Եվ այդ մտքերից դուրս գալու օրն է այսօր։ Պետք է հասկանաք, որ ամեն ինչ դեռ կորած չէ։ Գնացեք, զբոսնեք, ձեր ընկերների հետ ժամանակ անցկացրեք, եւ հետո արդեն որ վերադառնաք տուն, կզգաք, որ արդեն ուրիշ կերպ եք մտածում։ Կարիերայի հետ կապված այսօր ձեր հետաքրքրությունները ձեզ թույլ կտան, որպեսզի դուք շատ արագ ստանաք ձեր այն արդյունքները, որոնք որ դուք ներդնում եք ձեր աշխատանքի մեջ։ Որևէ ստեղծագործական ինչ-որ ներդրումներ արեք եւ ինչ-որ բաներ փոխեք, եթե դուք ուզում եք ինչ-որ մի բան ձեր աշխատանքում, ինչ-որ նոր մի բան։ Ավելի շատ սկսեք մարդկանց հետ շփվել, դա ձեզ համար շատ օգտակար կլինի, նոր շփումներ հաստատեք ոմանց հետ։ Մի վախեցեք ներկայանալ ձեր ինչպես ձեր տնօրինությանը, այն ինչ որ դուք մտածում եք, հանգիստ արտահայտեք, եւ նրանք անպայման դա կգնահատեն։ Այսօր ձեզ կհայտնվեն ձեր դիմաց, կարելի ասել ձեր ճանապարհին կհայտնվեն շատ լավ ֆինանսական հնարավորություններ։ Այն ինչ որ դուք ցանկանաք անել, պետք է այնպես մտածեք, որ ինքը լինի երկարաժամկետ։ Երկարաժամկետ շահույթի հիմք կարող եք գցել այսօր։ Բայց մի լավ հետազոտեք, մի լավ հետաքրքրվեք, այն ինչ որ ուզում եք անել, ինչ որ կարող եմ միգուցե ինչ որ առաջարկ եք ստանում, դա մի լավ համոզվեք, որ սխալ չեք անում։ Պլանավորեք ձեր գործողությունները եւ շատ ուրախadir իրականացրեք դրանք։ Առողջության հետ կապված կարող է որոշ բացասական մտքեր այսօր քիչ խանգարեն ձեզ, ձեր հոգեկան անդորը։ Ավելի լավ է հանգստություն պահպանեք եւ լարվածությունից զերծ մնացեք։ Դա մար հետաքրքիր աշխատանքով զբաղվեք եւ թույլ մի տվեք, որ այդ անցանկալի մտքերը ներխուժան ձեր միտք։ Եվ լարված միտքը ընդհանրապես ձեզ թույլ չի տա կենտրոնանալ որևիցե աշխատանքի մեջ։ Հարգելի այցելուներ, այսօր կարող է լինել ինչ որ մի նոր բանի սկիզբ ձեզ համար։ Դուք կարող եք լուծումներ գտնել անցյալի այն ցանկացած հարցերի համար, որը որ կարող էր ձեզ անհանգստացնել մինչև այսօր։ Ձեզ համար նոր օրեր են բացվում, որը հենց սկիզբ է, հենց այսօր է այդ սկիզբը։ Եվ դուք կգտնեք ձեր բոլոր խնդիրների պատասխանները։ Ձեր անձնական կյանքում եթե կար վեճ, որը ստրես էր ձեզ պատճառում, ապա այդ ամենը կլուծվի, ամեն ինչ կխաղաղվի եւ կհանգստանա։ Կարող եք ձեր լավագույն, ինչ որ եթե ինչ որ բան եք ուզում անեք, ապա դա անեք 13:30-ից մինչեւ 14:30 րոպեն։ Եվ իհարկե ձեզ համար երջանիկ գույնը դա կիտրոնի գույնը, լիմոննի։ Սիրային հարցերում կարող է դուք ամաչում եք ինչ-որ մեկին արտահայտել ձեր զգացմունքները, որ հիացած նայում եք։ Այսօր դուք կունենաք այդ վստահությունը, որպեսզի խոսեք տվյալ անձնավորության հետ։ Եվ դուք չեք հիասթափվի։ Միայն կարող է մի անգամից այնպես չստացվել, ինչպես որ դուք եք ուզում, ամիջապես կարող է փոխադարձ չլինել, բայց պետք է սպասեք։ Ոմանք այսօր կարող են գնան որևիցե կոնֆերանսի կամ սեմինարների։ Նախորոք լավ պատրաստվեք միջոցառմանը, որպեսզի սխալներ թույլ չտաք։
Պահպանեք այդ հարաբերությունները այնտեղի մարդկանց հետ, որ դրանք ձեզ կարող է հետո պետք են։ Դա հետագայում կարող է շատ շփումներ լինեն իրանց հետ, որն է որ ձեզ կոգնի աճել։ Այսօր ճիշտ ժամանակն է ձեր ֆինանսական ծրագրերն իրականացնելու համար։ Միայն հապճեպ ներդրումներ մի կատարեք, ոչ մի գործունեության մեջ։ Եվ ճիշտ պլանավորեք ձեր ֆինանսական բյուջեն։ Միգուցե ունենք այստեղ այնպիսի մարդիկ, այնպիսի այցեղջյուրներ, ովքեր որ իրենք բարձր մակարդակում են կանգնած, բարձր պաշտոնին են կանգնած և ավելի հզոր են, և դուք պետք է զգուշ լինեք այդ ազդեցությունը օգտագործելիս։ Եթե դա չարաշահեք, դա կարող է մարդկանց հետ ոնց որ առճակատման դուրս գա կարդեն և կարող եք ֆինանսական վատ հետևանքներ ունենալ։ Եթե անհարկի անհանգստանում եք ձեր առողջության մասին, դա ուղղակի ոնց որ այդ ձեր անհանգստությունից ավելի շատ կարող եք հիվանդանալ, քան դուք ունեք բուն հիվանդություն։ Աշխատեք չանհանգստանալ և վայելեք ձեր առողջական վիճակը։ Հարգելի ջրհոսներ, այսօր կլինեք շատ ինքնավստահ։ Որոշումները կարող եք կայացնել և ընտանեկան միջավայրում և ընկերական շրջապատում, ինչ որ մի շատ կարևոր որոշումներ են կարող կապված են իրենց հետ և ընտանիքի անդամների և ընկերական շրջապատի։ Որքան էլ որ դուք սիրեք ձեր ընտանիքին և ընկերներին, եթե այսօր ընդունված որոշումների պատճառով հետագայում կլինեն որևէ հետևանքներ, պետք է դուք հասկանաք, որ այդ հետևանքները կրելու եք միայնակ, միայն դուք։ Եվ իրենք ոչ ոք չեն օգնի ձեզ ոչ մի հարցում։ Կենտրոնացեք այսօր, կենտրոնացեք ճիշտ որոշումներ կայացնելու վրա և ձեր հնարավորությունների վրա իհարկե։ Հավատացեք, որ դուք շատ ճիշտ որոշումներ կկայացնեք ցանկացած պարագայում։ Ձեզ համար հատուկ ժամ սահմանված չէ օրվա ընթացքում, որ ժամին ցանկանաք ինչ ուզեք կարող եք անել։ Սիրային հարաբերություններում կարող է զգաք, որ մի փոքր հեռացել եք ձեր և ձեր զուգընկերոջ, ինչ որ հեռավորություն կա, ինչ որ մի բան է աճել ձեր միջև։ Ամեն մեկը շատ եք ձեր եսին տեր, դրանից հետ է գալիս։ Մտածեք ձեր հարաբերությունները կրկին վերականգնելու մասին։ Եթե անգամ դուք շատ ժամանակ եք վատնում ձեր աշխատանքի վայրում, միևնույն է, հավասարակշռություն պահեք սիրային հարաբերությունների և աշխատանքի միջև, թեկուզ ինչ-որ հեռախոսով զրուցելու և այլն, թեկուզ եթե տղա է նայում ծաղիկների առաքմամբ նաև, ինչ-որ թեկուզ ծաղիկ նվիրելով, էլի ինչ-որ ժեստ է։ Այսօր հնարավոր կլինի ձեր գործընկերների հետ ավելի շատ շփվել։ Փորձեք, եթե հետ հնարավորությունը կլինի, ապա փորձեք շփվեք իրենց հետ, այսօր նաև կարող եք ավելի շատ ընկերներ ձեռք բերել, որոնք որ կարող են ձեզ օգնել հետագայում։ Այն հարաբերությունները, որոնք որ դուք կստեղծեք այսօր, հետագայում ձեզ շատ օգուտներ կբերեն։ Եթե դուք ինչ-որ պատվերով եք աշխատում կամ այցեքարտերով եք աշխատում, ապա տվեք ձեր այցեքարտերը։ Ճիշտ է, կարող է այսօր ոչ բոլոր այցեքարտերով ոնց որ վերադառնան ձեր մոտ, բայց 1-2 հիանալի հաճախորդներ կունենաք։ Ֆինանսական առումով այսօր մի փոքր նյութապաշտ կլինեք, կցանկանաք ունենալ ամենալավագույն բաները և ձեզ հարմարավետ զգաք, կցանկանաք ձեր կյանքը նաև բարելավել, ավելի հարմարավետ դարձնել նաև։ Եվ պետք է հասկանաք, որ դրա համար կարճ ճանապարհներ չկան, դրա համար պետք է երկար աշխատել։ Պլանավորեք ձեր ուղին դեպի ֆինանսապես ավելի բավարարված կյանք։ Եվ ամենակարևորը համբերեք և շատ շուտով կիրականացնեք ձեր բոլոր երազանքները։ Այսօր մի տեսակ կցանկանաք լուսանկարվել։ Ինչ-որ մի պահ հետաքրքիր տրամադրություն կունենաք և կցանկանաք նկարվել։ Եվ իհարկե, զսպեք ձեր զայրույթը, եթե ընթացքում կարող է առաջանալ նաև ստրեսը և թեկուզ այն պահը, որ ուզում եք ուրիշներին վիրավորեք, այդ զսպեք ձեզ։ Ավելավ է դուք ինքները ձեզ հանգստացնեք, հասկանաք, որ իրոք լարված եք, բացասական է ձեր ամեն մի էմոցիաները և հանգստանաք։ Եվ մյուսներն էլ, ձեր դիմացիներն էլ կզգան այդ փոփոխությունը, կզգան, որ դուք արդեն կարողանում եք ձեզ տիրապետել։ Հարգելի ձկներ, այսօր ավելի ինքնավստահ կլինեք, վստահությունն ավելի բարձր կլինի։ Կտպավորեք ձեր շրջապատող մարդկանց ձեր լավատեսական կեցվածքով։ Օգտագործեք ձեր այդ վստահությունը, այդ լավ տրամադրությունը իհարկե առաջ գնալու համար։ Ձեր նպատակներին մոտենալու հնարավորություն ունեք արդեն։ Որովհետև մի լավ բան ունենալու համար, բարենպաստ ինչ-որ բանի հասնելու համար, այսօր կարող եք կրել կարմիր երանգը կամ ձեր վրա պահել այդ երանգը։
Եվ հաջողակ ժամանակն է ձեզ համար 16:45-ից մինչև 17:45 րոպեն։ Եթե ամուսնացած եք, ապա այսօր փորձեք ձեր զուգընկերոջ հետ ոչ մի ավելորդ վեճերի մեջ չներքաշվեք։ Կարող են լինել աննշան վեճեր։ Դուք պետք է շատ զգուշ լինեք ձեր ասացների մասին։ Այնինչ որ ասում եք, դա կարող է վեճի առարկա դառնալ։ Եվ իհարկե մի սկսեք կռիվ առանց պատճառի, հետո արդեն կարող եք փոշմանել։ Եվ եթե հանկարծ դուք կռվեք, ապա ժամանակ է հարկավոր, որպեսզի այդ վերքերը բուժվեն։ Իրար ասած այդ վիրավորանքները։ Կարիերայի հետ կապված այսօր դուրս եկեք, այցելեք ինչ-որ ցուցահանդեսներ կամ մասնակցեք ինչ-որ սեմինարների, ծանոթանալու ձեր ոլորտին առնչվող նորագույն ինչ-որ տեխնոլոգիաներին։ Եվ եթե ունեք այցեքարտեր, ինչ-որ կոնտակտներ ավելացնեք, ինչ-որ համարներ ավելացրեք և տվեք մարդկանց։ Բաց եղեք նոր մարդկանց հետ հանդիպելու համար։ Եվ տվեք ձեր կոնտակտային տեղեկատվությունը, տվյալները ձեր հաճախորդներին, որպեսզի ավելի արդյունավետ լինի ձեր մասնագիտական աշխատանքը։ Ֆինանսական առումով այսօր փորձեք խուսափել թանկարժեք գնումներից, որովհետև կարող է գումարային հետո խեղճանակ։ Եվ եթե ձեր աշխատանքային գործիքների և ձեր իրերի հետ կապված մի փոքր զգուշ վերաբերվեք, որովհետև և ուշադրություն դարձրեք իրենց։ Դե օրինակ, եթե վարսահարդար եք կամ որպեսզի մի բան ավելի հա ձեր գործիքներին ուշադրություն դարձրեք։ Եվ տան էլեկտրոնիկային ուշադրություն դարձրեք, հնարավոր է մի փոքր կարող է վատթարանա։ Եվ ովքեր որ աշխատում են թանկարժեք և շատ փխրուն իրերի հետ, ապա շատ զգուշ եղեք այսօր, կարող են փչանալ կամ կոտրվել և այլն։ Այդ հարցերով շատ ուշադիր եղեք։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք ձեր ստրեսային վիճակից, որովհետև կարող է վերջերս այդ ստրեսի հետ կապված առողջական խնդիրներ ունեք, մարսողական խնդիրներ և նաև գլխացավեր։ Դե դուք կարող եք վերացնել այդ ֆիզիկական հիվանդությունները, ուղղակի սովորեք թեթև տանել ամեն ինչին, թեթևացրեք ձեր ստրեսը և հնարավորինս նվազեցրեք։ Ավելի դա խորը շնչառությունը, խորը շունչը, դա շատ հարցերին է օգնում։ Այսքանը, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի և խաղաղ